Սեպտեմբերի 16-ին ըստ Իկանության Արտաշատի բաժնում Արտաշատ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ ворովայնի կտրած ցակած թափանցող վեր կախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել Շահումյան Գյուղի բնակից 31-ամյա մի տղամարդ։ Նաև նշել են, որ դժողի հայտնածով վնասվածքը ստացել է ապակու կոտրվելու հետևանքով։ Արտաշատի բաժնի ցարայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում եղելությունը շուտով པարզվեց։ Տույժը 37 եւ 32 տարեկան անկերների հետ եղել է Արտաշատի գիշերային ակումներից մեկում։ Սկսել է վիճաբանությունը նրանց եւ ակումբի 39, 31 եւ 22 տարեկան անվտանգության երեք աշխատակիցների միջև։ Հնչել են հայհոյանքներ, ըեճը շարունակվել էր ակումբի աշխատակիցների դուրս։ Տույժը 37-ամյա անկերը դանակով սպառնացել է ակումբի աշխատակիցներից մեկին, որը վնասազերծելու նպատակով փ Քին։ Ձեզ քրտուկը թեժացել է եւ դուժողը իրենց ՎԱԶ-2106 մագնիշի ավտոմեքենայից դանակ եւ վերցրելու Վազել դեպի ակումբի աշխատակիցները։ Նրանցից մեկը նկատելով դանակով զինված թղամարդուն հարվածել է նրան։ Դուժողն ընկել է մայթեզերին թափված կոտերված ապակիների վրա, աշխատակիցն էլ նրա վրան։ Ձեզ քրտուկը դադարել է, ու մասնակիցները նկատել են, որ 31-րդ երիտասարդը որովայնի շրջանում վնասվածք է ստացել։ 37-րդ անկերը ՎԱԶ-2106 մագնիշի ավտոմեքենայով նրան տեղափոխ բóle ներաստափության աստիճանը པարզվել է որ նա գտնում է ալկոհոլի ազդեցության տակ նա հայտնել է որ վեճի ընթացքում գտնվելով անստաբ վիճակում ինքն է parb beraber վնասվածք հասցրել ընկերոջը ակումբի անվտանգության աշխատակիցները ներկայացել են ոստիկանության արտաշատի բաժին դեպքի արդյունք նախաձեռնվել է քրեական վարույթ 37-րդ տղամարդը կալանավորվել ու տեղափոխվել է քրեական ատարողական հիմնարկ դեպքի մյուս հանգամանքները նախաքննության པարզվում են Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռով։